Այսօր Թբիլիսիում տեղի է ունեցել Հայաստանի, Վրաստանի եւ Ադրբեջանի փոխարտգործնախարարների եռակողմ բանակցություն։ Հայկական կողմը ներկայացնում է փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը, ադրբեջանական կողմը՝ փոխարտգործնախարար Էլնուր Մամեդովը։ Մամեդովը ընդամենը 44 տարեկան է, բայց պետական կառավարման համակարգում փորձառությամբ։ Մեր ներկայացուցիչը ավելի երիտասարդ է, բայց կենսագրությունը սկսում է 2018 թվականից։ Համացանցում գրում է անուն ազգանունը, բերում է ինչ-որ ծաղրական ֆոտոներ։ Առաջին անգամ էլ կադրերում երևաց 2018-ի իրադարձությունների ժամանակ։ Հա, մեկ էլ որ մի խումբ իր նմանների հետ մտել ու տապալում էր Ռոբերտ Քոչարյանի ասուլիսը, ուղիղ եթերում էլ փորձում էր ճանկռոտել նախկին նախագահի անվտանգության ծառայողներին։ Դա այսօր ներկայացնում է Հայաստանը ու քննարկում է տարածաշրջանային համագործակցության հեռանկարները։ Բա Այն օրը թվարկեցի 2 տասնյակի չափ տարածաշրջանային նախագծեր, որոնցում Հայաստանը չկա, որովհետև ձեր բանակցողները Կոստանյան Վահաններն են։ Քո արտաքին գործերի նախարարը պատմության մասնագետ է, պետական կառավարման համակարգում նույնպես 2018-ին հայտնված։ Ադրբեջանի իր գործընկերը 90-ականներից կառավարման համակարգում է։ Նաև դրա համար ենք այսօրին։